Միավորված ազգերի կրթական, գիտական եւ մշակութային կազմակերպությունը UNESCO-ն հուսով է մոտ ժամանակներս նախնական առաքելություն ուղարկել Լեռնային Ղարաբաղ եւ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներ։ Քննարկումները այցի կազմակերպման վերաբերյալ շարունակվում են, հուսով ենք, որ այնտեղի կունենա մոտ ժամանակներս, հայտարել է UNESCO-ի մամուլի ծառայության ներկայացուցիչը։ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը ճամփորդ իր առանց COVID-19 ծրագրի համար շնորհակալություն է հայտնել Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախկին նախագահ, Եվրասիական զարգացման բանկի կառավարման խորհրդի նախագահի տեղակալ Տիգրան Սարգսյանին։ Այս մասին նա ասել է իր ելույթում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին այսպիսի արագ եւ ակտիվ աշխատանքների համար, հայտարել է նա։ Հայաստանը 2020 թվականի հունվար-դեկտեմբերին ամենախոշոր առևտրաշրջանառությունն ունեցել է Ռուսաստանի, Չինաստանի եւ Շվեյցարիայի հետ, այս մասին են փաստում վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալները։ Արտաքին եւ փոխադարձ առևտրի առևտրաշրջանառության ծավալը 2020-ի հունվար-դեկտեմբերին կազմել է 7 միլիարդ 103 միլիոն 875 հազար դոլար, 2019-ի նույն ժամանակի նկատմամբ նվազելով 13.2%։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտնել է, որ ԱՄՆ պետքարտու Անթոնի Բլինքենը Սպուտնիկ V հակակորոնավիրուսային պատվաստանյութի արդյունավետության կապակցությամբ շնորհավորել է Ռուսաստանին։ Մոսկվան և Վաշինգտոնը պայմանավորվել են շփումներ հաստատել գիտնականների միջև։ Ես երեկ խոսում էի Անթոնի Բլինքենի հետ, մենք արդարացել ենք Սպուտնիկի թեմային, նա շնորհավորել է պատվաստանյութի արդյունավետության համար և մենք պայմանավորվել ենք մեր համապատասխան լաբորատորիաների գիտնականների արտադրողների միջև շփումներ հաստատել, տեսնել արդյոք այդ ճակատում փոխգործակցության հնարավորություն կա, ասել է Լավրովը Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի հետ բանակցությունից հետո կայացած մամուլի ասուլիսի ժամանակ։ Քիմ Քարդաշյանն Instagram-յան էջում իրեն պատկանող Քիմ Քարդաշյան West Beauty ապրանքանիշի նոր ֆոտոշարքից լուսանկարները հրապարակել։ Լուսանկարների մի մասում 40-ամյա աստղը ներկայացել է լողազգեստներով եւ գլխին կրել է հսկայական ծաղկային գլխազարդ։ Իսկ մյուս նկարներում Քարդաշյանը ներկայացել է արձակված վարսերով։ Daily Mail պարբերականը նշում է, որ Քարդաշյանը չնայած ամուսնալուծության մասին լուրերին շարունակում է կենտրոնացած աշխատել իր նախագծերի վրա։ Հայազգի գեղասահորդ Ադելիա Պետրոսյանը Ռուսաստանի գեղասահքի պատանեկան առաջնությունում հանդես է եկել Արա Գևորքյանի Արցախ ստեղծագործության ներքո։ Ռուսաստանի Կրասնոյարսկ քաղաքում ընթացող երկրի պատանեկան առաջնությունում Պետրոսյանն ընդհանուր արդյունքում հավաքելով 211.87-րդ միավոր դարձել է արծաթե մեդալակիր։ Հորս կողմից այեմ Հայաստանը վերջերս պարտություն է կրել զիջելով Արցախը, ինձ համար կարևոր էր այս կերպ ուրախացնել իմ ժողովրդին, որի արյունն իմ երակներում հոսում է, որ Արցախը մի օր նորից հայկական կլինի։ Արցախում չեմ եղել, բայց ուզում եմ սարույցի վրա իմ հաղթանակով օգտեմ երկրիս, Պետրոսյանի խոսքերը փոխանցում է Sport Express-ը։